Սիրելի հայրենակիցներ, իրականում այսօր հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովի անդամի գործունեության մեջ սահմանադրության օրենքների ոտնահարման տարրերի հարցով օրակարգային այս քննարկումը վերածվեց Դաշնակցության գործունեության անցյալի, ներկայի ու այս քննարկումը հերթական անգամ ապացուցեց, որ նաև ապագայի մասին։ Չեմ անդրադառնա այն բոլոր ցեղահարձակումներին, որոնք հին են, մաշված, շատ-շատ արդեն վատ հոտ բուրող։ Եթե նախորդ տասնամյակներին այս բոլոր ցեղահարձակումներին, տարբեր տեղերում թխված կեղծ թեզերին, գրքերով, հոդվածներով, ելույթներով, գիտաժողովներով հնարավոր չի եղել այս ամեն ինչը ուղղակի փաստարկված նետել պատմության աղբանոցը կամ թողնել դարակներում, ապա կարճ 10 րոպեանոց ելույթում դժվար թե կարողանամ այս բոլոր փաստարկները ի մի բերել։ Այստեղ անգամ հոգեհանգիստ էին հայտարարում։ Այդպես լավ չի, մի հատ կարգալույծ, արդեն քահանա էլ չի որ ասեմ, քահանա, տերտեր բերեք, թող աղոթք անեն։ Այն դատարաններով, որ իրենց իրավունքները եկեղեցու դեմ դատարաններով են իրավունք վերականգնում։ Պետք է անկեղծ ասեմ։ Խորհրդային տարիներին, այստեղ Քոչարյան Անդրանիկն ասեց, ոնց որ հիները մենք ենք։ Խորհրդային տարիներին ՑԿ-ի պլենումներ կար։ Պարտադիր այդ պլենումների ելույթներում մի պարբերություն պարտադիր պետք է Դաշնակցության մասին լիներ, որ չլիներ շեֆը կջղայնանար, Բրեժնևը, Անդրոպովը, Չեռնենկոն։ Հիմա այստեղ հասկանում եմ, որ բոլոր իշխանական պատգամավորները սո պարտադրված են Դաշնակցության մասին մի բան ասել։ Մեկը թղթից վերցած, մեկը SMS ստացած, մեկը դպրոցում լսած, մեկը, չգիտեմ, իր պատմության դասատուից լսած։ Բայց այստեղ կարևոր երկու-երեք հարցերի շուրջ էր, որ մեղադրանքները և այդ գաղափարական վեճը կար։ Դաշնակցությունը մեր պետության անկախության դեմ է։ Նախ եկեք մի հատ հակադաշնակցական բոլորը, ամբողջ աշխարհում, բոլոր տարիների մի հատ կոնսենսուսի գան։ Ի վերջո Դաշնակցությունը ում է ծառայել։ Մեկ ասում էիք ամերիկացիներին, մեկ ասում էիք թուրքերին, մեկ ասում էիք ռուսներին, մեկ ասում էիք բոլշևիկներին, մեկ ասում էիք ֆրանսիացիներին, մեկ ասում էիք անգլիացիներին։ 2003 թվին իշխանության մեջ եղած մարդ գիրք ա գրել Դաշնակցության մասին, իբր անգլիացիների թե ամերիկացիների հետ աշխատել Դաշնակցություն։ Մի հատ ի մի եկեք, որ ի մի գաք, մեկ էլ կանդրադառնաք մի բան։ Դաշնակցությունը 135 տարի աշխատել ա մի տիրոջ համար, և այդ տիրոջ անունը հայ ժողովուրդ է։ Հիմա անկախության դեմ և պետականության դեմ։ Վերջին տարիներին իշխանությունը հաճախ է օգտագործում Դաշնակցությունը մեր պետականության դեմ է աշխատում։ Իրականում ոչ թե պետականության դեմ է աշխատում, այլ պարզապես իշխանությունը իրեն և պետականությունը նույնացնելով իր դեմ եղած քննադատությունները փորձում է իրենից տեղափոխել պետականությանը։ Այսինքն, լավ, գաղտնիք էլ չի, դե Նիկոլ Փաշինյանն ասել, որ ինքն ա պետությունը, կառավարությունը, ամեն ինչը։ Դրա համար այդ նույնականացման արդյունքում մեր ցանկացած քննադատություն թվում է կամ առնվազն իմիտացիա է անում, որ սա պետության դեմ է։ Լսեք, քաղաքական մեծամասնություն, դուք եք պետության տերը, որ պետության, որ հանրապետության, դուք եք տերը երրորդ հանրապետության, թե ինչպես այստեղ ասեցիք, չորրորդ հանրապետության։ Երրորդ հանրապետությունից դուք հրաժարվում եք։ Դուք ամբողջությամբ փորձում եք ձերբազատվել երրորդ հանրապետությունից, որովհետև այդ երրորդ հանրապետությունը լրիվ արժեքային համակարգով էր։ Դուք այդ երրորդ հանրապետությունից, Արցախից հրաժարվելով, պատասխանատվությունից խուսափելու ձևը գտնում եք չորրորդ հանրապետություն հռչակելու։ Ու պատահական չի, որ առաջիկայում էլ այդ երրորդ հանրապետությունից հրաժարվելու տակտիկայի մեջ է լինելու սահմանադրության նոր նախագիծը, որտեղ հրաժարվելու է արդեն Հայաստանի անկախության հռչակագրից, Քոչարյան Անդրանիկների մասնակցությամբ, Մելքոնյան Գագիկների մասնակցությամբ, ոնց որ միլիոնավոր մեր բոլորի մասնակցությամբ ընդունված Հայաստանի անկախության հռչակագրից։ Դուք ասում եք պետականություն և ինքնիշխանություն, այդ մենք դեմ էինք, դուք կողք մեկ, հա, որ ինքնիշխանության, որի գոյության առհավատչյան համարում եք Միացյալ Նահանգների 99 տարով ներդրումային ծրագիրը, որ ինքնիշխանության Ամերիկայի ու Ռուսաստանի դրոշները Հայաստանի տարբեր հատվածներում տնկելով այս տարիներին համարելով, որ դրանով պաշտպանված են, դիմում եմ պարոն Հակոբ Հակոբյանին, որ ինքնիշխանությունն եք դուք երազում, պարոն Հակոբ Հակոբյան, մի ինքնիշխանություն, որի ղեկավարը Նախիջևանի փոխարեն սկսի գործածել Նախճևանը, այդ նույնիսկ մեր ու ձեր ապրած ոչ ինքնիշխան սովետի տարիներին մեկի ուղեղի ծայրով չէր անցնի Նախիջևանը Նախճևան ասել, վաղն էլ աղրեն ստիպելու ասել։ Մահ կամ ազատություն։ Այստեղ ասում եք մահը ժողովրդին, ազատությունը։ Ես կների ընկեր Պետրոսը, լավ Ասպրամ եւ Արգիշտը ստեղ չեն։ Ես ուզում եմ, գիտեք, մի քանի անգամ այս թեմայով խոսացել ենք։ Ես ուզում եմ կոնկրետ օրինակով խոսել։ Մահ կամ ազատությունը չի վերաբերվում մեր ժողովրդին։ Մահ կամ ազատությունը վերաբերվում է դաշնակցականներին։ Ասպրամ Կրպեյանի հայրը Թաթուլը Կրպեյան, երբ որ 89-ից գնաց Գետաշեն մահ կամ ազատության երթումով, այնտեղ երգչախումբ էր ղեկավարում, դաս էր տալիս, գիշերը մարտական հերթապահություն էր անում։ Երբ որ սկսվեց Կոլցո օպերացիան, Թաթուլ Կրպեյանը ոչ թե ժողովրդին ասեց՝ ժողովուրդ, գնացեք մահվան կամ ազատության, այլ ինքը ուղղակի նռնակով ինքը ընտրեց մահը, որպեսզի ապահովի գետաշենցիների ազատությունը։ Պետրոս Մեղրյանի եղբայր Արցախի հերոս Շահեն Մեղրյանը 92 թվականի Շահումյանի հայաթափումից հետո ոչ թե բոլոր շահումյանցիներին քշեց պարտիզանական կռվի, այլ իր համախոհների հետ թշնամու թիկունքում պարտիզանական կռվով ապահովեց Տոնաշենով Արցախի հետ միավորումը ու հետո նահատակվեց այդտեղ։ Արգիշտի Գևորգյանը, որ այստեղ ձեր կոլեգան է, հիմա ուրախ եմ, որ այստեղ չի, թույլ չի տա խոսեմ, եւ քառօրյային, եւ 44-օրյային ոչ թե ասեց՝ ախպեր, ես ճարտարապետ եմ, ինձ վայենկոմատը եթե չի զորակոչե, ես չեմ գնում։ Առաջին իսկ օրից Դաշնակցության երիտասարդականի կամավորական վաշտի որպես հրամանատար մինչև վերջ եղավ այնտեղ։ Մահը դաշնակցականներինն է, որի միջոցով ապահովում է ազատությունը։ Իսկ որ այդտեղ ասում եք զենքի վրա երդվել, գիտեք, կան ավանդույթներ, չլիներ մեր ավանդույթները, մենք չէինք լինի։ Հիմա նույն տրամաբանությամբ պատկերացնում եք, բրիտանական խորհրդարանում թագավորին կոչ անեն, որ սրի կոչում, ասպետի կոչում տալուց թուր մի դիր, օրինակ iPhone-ը դիր, ենթադրենք նույն սատանայական երգեր երգող որևէ ռոք աստղի ուսին, հա ջան։ Նայեք, այդ ադապտացիան, որ ասում եք, հա, Դաշնակցությունը միշտ էլ ադապտացվել է իրավիճակներին, միշտ։ Բայց վերադառնալով պետականությանը, նայեք, անցնող բոլոր տարիներին մեր 30 տարվա մեջ չի եղել որևէ շրջան, որ ցանկացած քաղաքական իրավիճակում, որքան էլ անհամաձայն ենք եղել իշխանության հետ, որքան էլ ծանր պայքարի մեջ ենք եղել իշխանության հետ, անգամ երբ որ մեր ընկերները եղել են բանտում, երբ որ պետության, պետականության հետ կապված հարց է եղել, ոնց որ երդվել ենք մահով, այդպես առաջին շարքում ենք եղել։ 90 թիվ, ՀԱԲ-ի զինաթափում Լևոն Տեր-Պետրոսյանի ՀШ-ի հետ, այն ժամանակ արդեն բախման մեջ էինք։ Դաշնակցությունը հայտարարությամբ կանգնեց պետության կողքին։ 92 թիվ որ ասում եք, ցույց էինք անում, լավ էինք անում, մեկը ցույց էր անում, մյուսը էндեղ էր։ 20 թվական, առաջին իսկ ժամին, մենք որ դեղին քարտերով իշխանության հեռացում էինք պահանջում արդեն 1.5 տարի, առաջին իսկ ժամին հարյուրավոր դաշնակցականներ կանգնել են, Նիկոլին էլ ասել են՝ զինվոր ենք պետությանը։ Չեն հաշվի առել, որ սրա հետ հարց ենք, սրա հետ թշնամի ենք։ Այստեղ ելույթ ունեցողներից մեկը ասաց՝ 22 թվականի սեպտեմբերի ագրեսիային միտինգ եք անում, այդպես չի։ Այստեղ բոլորս ենք եղել դահլիճում։ Նիստը ընդհատվել է, նիստը ընդհատվել է, պատգամավորներից որոշները շարժվել են առաջնագիծ, այստեղ պատգամավոր օգնական Արմենուրի Կյուրեղյանի օգնականը, որ անօրինական է, եռամսյա վարժական հավաքների, մնաց մինչև վերջ։ Շնորհակալություն։ Պետությունը Շնորհակալություն։ Եւ անկախությունը Հայ հեղափոխական դաշնակցության ԴՆԹ-ն են, հարգելիներս։ Լավ լինեք։